Իմ խիղճը իմ նկարներն են։ Լավ եմ նկարում թե վատ, ուրիշ հարց է, բայց նկարում եմ այն, ինչ ուզում եմ եւ այնպես, ինչպես ուզում եմ։ ...1975 թվականի փետրվարի 16-ին երեկոյան ժամը 22-ի սահմաններում Սայատնովա Տերյան փողոցի խաչմերուկում նկարիչ Լինաս Ավետիսյանը վրաերթի է ենթարկվում ՎԱԶ 2102 ավտոմեքենայի կողմից։ Լինասը ծանր վնասվածքներով տեղափոխվում է հիվանդանոց, որտեղ եւ 8 օր անց մահանում է։ Մեքենայի մեջ նստած ուղևորները վկայում են, որ վարորդը, ոմն Ժորա Սետրակյանը, կորցնելով մեքենայի կառավարումը, բարձրանում է մայթին, վրաերթի ենթարկում Մինաս Ավետիսյանին և բախվում է շրջսովետի շենքի պատին։ Դեպքի արդիվ հարուցվում է քրեական գործ։ Դատահոգեբուժական փորձագետի եզրակացության համաձայն Սետրակյանը վթարի պահին եղել է անմեղ սունակ վիճակում, քանի որ նրա մոտ սկսվել է ընկնավորության էպիլեպսիայի նոպա։ Նախաքննությամբ վրաերթը որակվում է իբրև դժբախտ պատահար։ Ժորա Սետրակյանը ազատվում է քրեական պատասխանատվությունից։ Նրա նկատմամբ քրեական գործը կարճվում է ՍՍՀՄ Գերագույն խորհրդի ներման մասին հրամանագրի 6-րդ կետով։ Մի քանի ամիս անց Մինասին վրաերթի ենթարկած վարորդը մահանում է քաղցկեղից։ Վթարի օրը, եթե չեմ սխալվում, կիրակի օր էր, 75 թվական, փետրվար ամսին, երեխաների հետ Բաքում խաղ էի անում և նոր ավտոմատներ էին ստացել, ավչուտ նետո աղեղ, և բոլորը արդեն երեխաները ունեին, ծնողները առել էին, հայրիկը չկար ու գնացել էր Լեննական, ես էլ սպասում էի, երբ պիտի գա վերջապես, որ գնանք այդ նետո աղեղներից առնենք։ Մեկ էլ տեսա եկավ ու արդեն երեկոյան ժամեր էր, ժպտաց, ձերքը վարեց, ասաց ոչինչ, ոչինչ կգամ, հետո հիշում էր, խնդրել էի այդ նետո աղեղի համար, հետո կգամ, կառնենք։ Եվ այդպես հեռացավ այդ մարդը։ Իմացանք արդեն, որ դեպք եղավ այդ երեկոյան, զանգեցին, ասեցին, ոտքը ցավացրել է եւ այլն, ինչ-որ բոքսի բաժնում ա գտնվում։ Ես իհարկե երեխա էի, շատ ոչ մի բան այդպես չէի հասկանում առանձնապես, բայց այդ գաղափարը, որ ինքը գնաց ու հետ չեկավ, չգիտես ինչի, ինձ այդպես էլ հանգիստ չէր տալիս։ Երբեք չէի հավատում, որ մահացել է այդ մարդը։ Մինասի մահը ցնցեց հայ մտավորականությանը, առիթ տալով թաքուն կասկածների։ 4 տարի առաջ անհետետ ավտովթարից մահացել էր Պարուջ Սևակը, հիմա էլ Մինասը։ Հայ մշակույթը գրեց ևս մի ծանր կորուստ։ Խոսում էին, թե վրաերթը պատահական չէր և շոշափում էին Պակի չարագուշակ անունը։ Ոմանք հիշեցին այն խորհրդավոր դեպքերը, որոնք նախորդել էին Մինասի մահվանը, անստորագիր սպառնալիքները և արվեստանոցի հրկիզումը, որտեղ այրվեցին նկարչի գրեթե բոլոր կտավները։ Մինասի հոգեհանգիստն ու թաղումը կազմակերպվեց կառավարական մակարդակով։ Պետական կուսակցական և մշակույթի գործիչներից բացի ներկա էր նաև ժողովուրդը։ Մինաս Ավետիսյանը թաղվեց Պանթեոնում 1975 թվականի փետրվարի 24-ին։ Ասեկոսեները շուտով սպառվեցին, չստանալով ոչ մի ապացույց, և Մինասի առասպելական կյանքին գումարվեց նաև մահվան առեղծվածը։ Ջաջուրցիները չհավատացին, որ հանգարցակի է։ Եվ ես գիտեմ, որ 300-400 տղամարդ, չգիտեմ ում դեմ պիտի պայքարեին, բայց լցվելով բեռնատարները, գալիս են ջարդը փշուր անելու և մի բառ էին ասել, որ
մեր տղին ինչու սպանեցիք։ Այդ ֆրազան եմ շատ լավ հիշում, որ տպավորվել էր ուղեղիս մեջ, մինչև հիմա էլ ամբողջ կյանքս կհիշեմ։ Եվ կանգնացրեց այդ մեքենաները պապս, որտեղ նախավարջին շատ մեծ տարիքով մարդ էր, երկրորդն էլ հայրն էր։ Ուղղակի ցույց կանգնում է մեքենաների առաջ եւ խնդրում է, որ նման բան չանեն։ 20 տարի շարունակ մարդիկ ենթադրություններ էին անում Մինասի սպանության մասին, չունենալով ոչ մի փաստ, բայց տոտալիտար երկրում ապրող ժողովրդի բնազդը հուշում էր, որ Սևակի եւ Մինասի մահը չէր կարող պատահական լինել։ Թվում էր, թե գաղտնիքը կարող էին բացել Մինասի ընկերները, բայց նրանց մեծ մասը, չունենալով ոչ մի ապացույց, այդպես էլ չհավատաց սպանության վարկածին։ Միայն մի քանիսը հոգու խորքում համոզված էին, որ Մինասի մահը պատահական չէր։ Իմիջիալոց ասեմ, որ բոլոր այդ ընկերները չենթարկվող մարդիկ էին, ոչ իրենց, ոչ իրենց ընտանիքներին, ոչ սիստեմներին, ոչ մեկին։ Եվ բոլոր այդ ըստ ինձ ազնվորությունները հերթով սկսեցին մահանալ բավական տարօրինակ ձևով։ Մեկը ընկնում էր ավտովթարի մեջ, մյուսը խեղդվում էր, երրորդը սպանվում էր, հետո ես տենց հասկացա, որ խեղդվում էր գազից, սեփական հարսանիքի օրը։ Եվ այդ ամեն ինչը սկսեց բերել մի պարզ բանի, որ այդքան զուգատիպություններ միանգամից լինել չեն կարող։ Հակոբ Ջարախյանը զոհվեց գազից իր ամուսնության օրը։ Հյուրերը գնացին, երկու օր անց, որտեղ տեսան ոչ մի տեղ չկան, իրենք զանգում են հայրը, բան չեն գտնում, հետո դուրը կոտրում են, տեսնում են մահացած, ինքը լված տանն էր ընկել վաննայի մոտ, հա, կինը մնացել էր աթոռին նստած, հետո եղավ ասում խոսներ, որ թույն է եղել, ոչ թե գազ, այսինքն ամեն ինչ պարզ չէր, բայց մարդը մահացավ։ Վարոս Շահմուրադյանը գնացել էին պլեների նկարիչներով, մի խումբ նկարիչներով, և Սատանի կամուրջում, Զանգեզուրում, ինքը ընկել էր կամուրջից և խեղդվել էր, բավական էլի երկար մանեկան նրա դին, գտան կանգնած ջրի մեջ, ճուշած, այսինքն այդ մարդը ծերությունից չմահացավ, էլ ինչ-որ մի զարմանալի ձևի ընկավ, խեղդվեց կամուրջից։ Հակոբ Արանիկյանը նույնպես բավականի անսպասելի մահացավ, ուներ տրոմբոֆլիբիտ և ավելի մեծ տարիք ուներ, բայց էլի մի տեսակ խմել ու ընկնելը մեկ է եղել, կենաց խմելուց նույն մահացավ։ Ինչ էր կատարվում այն տարիներին Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետությունում։ Վերջերս Երևանում ելույթ ունեցավ Օդեսայի էստրադային նվագախումբը, երգում է արտիստ Վերչա Սիրոփյանը։ Ισέ κουκλί, ισέ κουκλί, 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 το κατσαρόσο, το μαλί, το περμανάς. Մարդիկ ընտրում էին Գերագույն Սովետի պատգամավորների, մասնակցում էին շաբաթօրյակներին և հարվածային աշխատանքի համար պարգևատրվում էին փոխանցիկ դրոշով։ Սակայն ներքուստ համոզված էին, որ ամեն ինչ որոշվում է վերևներում և իրենց վերագրված է կատարել սովետական ժողովրդի դերը։ Հեղինակություն վայելող ըմբոստ անհատների պատահական մահը դառնում էր օրինաչափություն։ Այնուամենայնիվ, ինչու պետք է ժողովրդի սերը վայելող նկարիչը դառնար ինչ-որ մեկի թշնամին, այնուհետև զոհը։ Ում և ինչու էր խանգարում Մինաս Ավետիսյանը։ Իր տաղանդով նա խանգարում էր շատ մարդկանց։ Նա դիսիդենտ չէր, այդ պառով ասած, հակապետական գործիչ չէր, բայց իր տաղանդով խանգարում էր և բացի դրանից ասենք, թե Հենիկ Իգիթյանի մեծարանքը իր նկատմամբ որոշակի մեծարանքը և առանձնացումը իր երամից, այսպես ասեմ, որի կարիք ես կարծում եմ չկար, որը անպայմանորեն պետք է նրա նկատմամբ ուրեմն հակադիր մի ուժը ստեղծեր։ Իսկ այդ մեկուսացումը շատ վատ բաների է տանում միշտ, ես կարող եմ ասել, որ դա միայն կարող է տանել չարության նյութականացած ուժի, որը վիթխարի ուժ է և կարող է ոչնչացնել մարդուն։ Չեմ ուզում ոչ մեկին վիրավորեմ, բայց Մինասից հետո ես
el չգտա այն ընկերոջս, որի հետ ուզենամ միջև լույս շախմատ խաղամ եւ ուզենամ հետը արվեստի մասին ժամերով խոսեմ։ Ես չգիտեմ ով էր որ Մինասին պետք է այդքան հատեր, ես չեմ պատկերացնում։ Մինասին սիրում էին մարդիկ։ Ուզում էին ծանոթանալ Մինասին։ Միակ նախանձն է, ուրիշ դե գոնե ինձ մի անգամ կասեր, ես ինչ մարդը ինձ ուզում է, ասենք մի բատություն անի, չէ՞ կասեր, չէ՞, ես եկի մանը, իմը կասեի ձեզ։ Բայց չի եղել այդպեսի բան։ Ես գիտեք ինչ, չի կարելի, ես ուզում եմ ասեմ դա բոլորի համար, կյանքից հեռացած մարդու շուրջը չի կարելի առասպելներ հնարել, պետք չի։ Պատերազմի տարիներին մենք երեխաներով երեկոները նստում էինք քարե ցանկապատերին և սպասում էինք դաշտից մեր ծնողների վերադարձին։ Կեսորի կիզիչ հարևից քարերը տականում էին։ Լենինգրադում ես երազի պես էի հիշում այդ տաքությունը։ Այդ է պատճառը, որ և մեր տունը, և քարերը, և գյուղը, և սարերը ես պատկերացնում էի տակացած, վառվող։ Լենինգրադի գեղարվեստի ակադեմիան ավարտելուց հետո Մինասը 1960 թվականին վերադառնում է Երևան։ Այդ տարիներին սկսվում է նկարչի ստեղծագործական վերելքը։ Շատ շուտով Մինասը ձեռք է բերում հեղինակություն իր շրջապատում, որտեղ կային շատ ուրիշ լավ նկարիչներ։ 1962-ին Երևանի նկարչի տանը բացվում է հանրահայտ հինգի ցուցահանդեսը։ Ալեքսանդր Գրիգորյան, Լավինիա Բաշբեուկ-Մելիքյան, Հենրիկ Սիրավյան, Արփենիկ Ղափանցյան և Մինաս Ավետիսյան։ Ցուցահանդեսը հատկանշական էր նրանով, որ գրեթե առաջին անգամ հայ նկարիչների մի խումբ ներկայացնում էր այսպես կոչված մաքուր արվեստ, աշխատանքներ, որոնք ազատ էին գաղափարական որևէ պարտադրանքից։ Այս ցուցահանդեսից հետո Մինասը դառնում է հանրաճանաչ։ Նա արդեն ՍՄԿԿ անդամ էր, նկարիչների միության անդամ։ Մինասին շատ էին սիրում, մարդիկ հասկանում էին, որ Մինասը բացառիկ երևույթ է։ Միս կողմեն նաև մարդկային է, բնական է, որ նախանձում էին Մինասին, չէին համտուժում, որովհետև Մինասը շատ դարբերվում էր իր շրջապատի միս նկարիչներից, իր բանով, իր հանճարով։ Դա ստեղծում էր մի տեսակ հագասական մթնոլորտ, և որ բոլորը պետք է ասենք հարկերի սիրեի Մինասին, գային չգամներ, թշկողներ և թշնամիներ կգնամ ասել։ Մինասի ներկայությամբ մեր նկարչությունը քաղաքացիական կարգավիճակ առավ, հասարակության համար սկսեց դառնալ հասարակական կյանքի շատ կարևոր բաղադրիչը։ Մյուս կողմից, ինչպես որ միշտ է լինում, խոշորի, մեծի, գեղեցիկի, լուսավորի նկատմամբ միշտ միջակության գրգռվածությունը և ամբարյացական վերաբերմունքը լինում է։ Բոլորս հակված ենք առհասարակ Աստված ունենալ, մեծ ունենալ մեր կողքին, նաև Ուժեղ Սարյանին ենք ազգի նախապետի դիտողոսով կնքում, նաև ուրիշների աստվածացնելու կարիք ունենք մենք բոլորս, և Մինասը ուներ այդ հեղինակությունը, երկրպագության ուխտի գնացողների անվերջ շարան կար, իր բնակարանը, իր օջախը, իր գիշերը վարվող, իր լույսը միշտ հավաքատեղ է, ուներ այդ երկրպագունները, մեծարողները, որոնցից մեկն էլ ես էի։ Այո։ Ես գիտեմ, որ ինչ-որ բանի հասել եմ, բայց ամենակարևորը դեռ առջևում է։ Յուրաքանչյուր նոր նկարում ես աշխատում եմ ինքս ինձ գերազանցել, բայց դա միշտ չի հաջողվում։ Իմ որոշ հին նկարները ինձ ավելի են դուր գալիս, քան նորերը։ Մարդը երբեք չի գոհանում այն բանով, ինչի որ հասնում է։ Յուրաքանչյուր նկարիչ ունի իդեալ, որին նա ձգտում է։ Դեռևս ոչ ոք չի հասել իր իդեալին, որովհետև մարդու ցանկությունները միշտ գերազանցում են նրա հնարավորությունները։